Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Գիտեք, որ այս միջոցառումը բավական երկար պատմություն ունի, որովհետև նախապատրաստվել է բավական երկար։ Ես ժամանակին հրավիրվել եմ որպես փորձագետ աշխատելու համար և հիմնականում զբաղված եմ եղել երկու խմբերում, մեկը դա պատմական ժառանգության պահպանման խումբն է եղել և մյուսը Հայաստանը Սփյուռք խումբն է եղել։ Ճիշտն ասած, մի կողմից բավական ոգևորիչ է նման մի գաղափարի իրականացումը, ինչու, որովհետև մենք ապրում ենք բոլորովին մի նոր ժամանակաշրջան, և ազգային կյանքի, և համաշխարհային կյանքի, և երևի նոր մոտեցումներ և նոր մեթոդներ են պետք, և ահա մենք փորձում ենք այդ մեթոդները այստեղ իրականացնել։ Դրանք պատմություն ունեն, մենք առաջինը չէ, որ սկսել ենք, այդ քաղաքացիական ասամբլեայի գաղափարը գալիս է դեռևս իրլանդացիների, ուրիշ ժողովուրդներն են դա արել, յուրաքանչյուրը անում է յուրովի, մեզ մոտ խնդիրը բարդ է այն պատճառով, որ ահռելի քանակությամբ հարցեր միանգամից են կուտակված, և թե որքանով այդ քանակությամբ հարցերը հնարավոր է այս ֆորմատով լուծել, դեռ պետք է երևա։ Ես անկեղծ ասած մի փոքր կասկած ունեի կապված նրա հետ, որ որքան էլ ասենք թե շահագրգիռ լինեն մարդիկ, որոնք այստեղ գալիս են որպես ներկայացուցիչներ, որպես պատգամավորներ, թվում էր թե լավ, մարդիկ հավաքվեցին, ամեն մեկ ունի իր գաղափարը, ինչպես այդ ամենը կարելի է իմի բերել։ Թեև այդ իմի բերելու աշխատանքը մենք արդեն տեսել ենք, որովհետև ամիսներ շարունակ, երբ որ աշխատում էին փորձագետները, նույնպես տարբեր կարծիքներ կային և շատ լավ խումբ էր ձևավորվել, որ այդ ամենը իմի էր բերում։ Եվ հիմա պատկերացեք, երեկվանից մինչև այսօր ինձ մոտ շատ ավելի լավատեսությունը ավելացավ, որովհետև հենց նոր մենք լսեցինք երեկվա աշխատանքների ամփոփումը և շատ տպավորիչ արդյունքներ եմ տեսնում։ Ճիշտ է, դա միայն գաղափարներ են, որոնք հետագայում պետք է իրականացվեն կամ պատված ոչանչ իրականացվեն, բայց այն հանգամանքը, որ այնուամենայնիվ այդ կոլեկտիվ միտքը, ամենատարբեր տեղերից եկած մարդիկ եկել են իրար հետ, ինչ որ այսպես բաներ են քննարկել, թվում էր թե ցակուցիչ, և պարզվել է, որ ահա շատ այսպես կուռ և նպատակասլաց որոշակի եզրակացությունների են եկել, դա ուրախալի է, և ես հույս ունեմ, որ այս առաջին փորձը հետագայում է զարգանալով կարող է իսկապես բավական դրական դեր կատարել մեր ազգային կյանքում։ Իսկ ես ամենի մեջ պետությունը որևէ դեր ունի, ինչպեսին պիտի լինի այդ դերը։ Պետությունը մինչ օրս որևէ դեր չի ունեցել, իհարկե։ Ես կարծում եմ, որ պետության հետ իհարկե պետք է աշխատել, որովհետև ինչքան ուզում եմ մեր ցանկությունները մեծ լինեն, առանց պետության հետ համագործակցելու այդ ցանկությունները իրականացվել չեն կարող։ Որոշ բաներ կարող են արվել, որոշ բաներ առանց պետության արվել չեն կարող։ Թե որքանով կստացվի համագործակցությունը պետության հետ, ես չգիտեմ, դա շատ բարդ հարց է, բայց ես կարծում եմ, որ պետությունը ի վերջո նույնպես մտնում է, չէ, 10 միլիոն հայության մեջ, և այդքանով ուրեմն իհարկե նա պետք է իր մասնակցությունը ունենա։ Այ մենք խոսում էինք ձեզ հետ այն մասին, թե մինչ այժմ կարծես թե ողջ հայությունը իմի է բերվել, եկեղեցունը իմի է բերվել եկեղեցու միջոցով կամ կուսակցությունների միջոցով, ու ես կարծում եմ, որ չպետք է մոռանալ նաև Հայաստան Սփյուռք այդ մեծ համաժողովները, որոնք պետականորեն էին կազմակերպվում, դրանք էլ տարբեր ձևերով, ուրեմն հիմա արդյոք այս նոր փորձը կարող է լինել արդյունավետ։ Կարծում եմ կարող է լինել արդյունավետ, եթե մենք չհավակնենք նրան, որ մենք ամբողջ հայությունը ոտքից գլուխ էստեղ պետք է միավորենք։ Բնականաբար ուզես թե չուզես միավորվում են միայն նրանք, ովքեր որ առավել ակտիվ են, ովքեր որ առավել ցանկություն ունեն, և մանավանդ որ դա իմ արդեն համոզմունքն է, որը ես փորձագիտական քննարկումների ժամանակ պարբերաբար արտահայտել եմ, դա այն է, որ ի վերջո պետք է միավորվել որոշակի կոնկրետ պրոյեկտի շուրջ։ Այստեղ արդեն այդպիսի նախագծերի առաջարկություններ եղել են, եկեք սա անենք, եկեք նա անենք, յուրաքանչյուր ոգով, որ համարում է, որ ինքը ուշ, եռանդ և ժամանակ ունի այդ կոնկրետ ուրեմն պրոյեկտի շուրջը միավորվել, ինչ-որ մի բան անել, ինչ-որ մի ավանդ անել, նա էլ կգա և այստեղ կկանգնի։ Համատարած, այսպես գիտեք, ազգային միասնություն, համերաշխություն կամ նման բաներ ես չեմ ակնկալում և ոչ էլ դրա պայթյունից։ Պարոն Ոսկանյան, գիտենք, որ այսօր Սփյուռքը որոշակի օրեն, չասեմ, ճլացած, թուլացած է։ Ինչ եք կարծում այդ առումով,
այս համաժողովը կարող է ինչ-որ խթան հանդիսանալ և ոգևորության առիթ առաջացնել Սփյուռքի մեր հայրենակիցների շրջանում։ Հանկարծ ասած, ես չգիտեմ որևէ ժամանակ, երբ որ Սփյուռքը ջլատված և թուլացված չի եղել, միշտ էլ Սփյուռքը ապրել է իր որոշակի կյանքով, դա բնական է, դա նորմալ է։ Աստված ոչ անի, որ Սփյուռքը գեր միավորված լինի, որովհետև մարդիկ միավորվում են միայն աղետի ժամանակ։ Այ, օրինակ ասենք 44 օրվա պատերազմի ընթացքում Սփյուռքը հնարավորինս միավորված էր, լավ չէր լինի, որ այդ միավորումը չլիներ։ Այնպես որ այդ միավորման հարցը ես այսպես չեմ տեսնում ամենաակտուալ հարցերից մեկը։ Ավելին ասեմ, ես վստահ չեմ, ազնիվ լինենք, վստահ չեմ, որ ահա այս հավաքը, այս միջոցառումը այնպիսի մի publicity պիտի ստանա, այնպիսի մի ահռելի, այսպես ուրեմն տեղեկատվական ալիք պետք է գնա Սփյուռքում, որ բոլորը իրենով ոգևորվեն։ Բազմաթիվ միջոցառումներ կան և դա կարող է դիտարկվել բացառապես այդ միջոցառումներից մեկը։ Այլ բան է, որ եթե մենք այստեղ դնում ենք այն խնդիրները, որոնք կարևոր ենք համարում, որ պետք է լուծել, և եթե մենք կարողանանք իսկապես այդ խնդիրները դնել և առաջ տանել, այդ դեպքում կառաջանան տարբեր հյուրեղացման կետեր, և դրանց շուրջը Սփյուռքի զգալի քանակությամբ մարդիկ կարող են միավորվել։ Պան Ոսկանը, մի հաստատակի քաղաքականությունից մի հարցեմ ու պան Ոսկանյան, Լաչինի միջանցքի մասով ՀԱԳ-ի դատարանը որոշում կայացրեց Եվրոպական միջանցքի։ Լաչինի միջանցքի հարցը որևէ կերպ կապված է այս ժողովի հետ։ Չի արդեն քաղաքականության մասին։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։